Մեր մի խնդիրներից մեկը այն է, որ մենք շատ հաճախ Ուրարտուի մասին խոսելուց միայն այսպես ուշադրություն ենք դարձնում ամրոցների տված նյութերին, ամրոցներին, բայց Ուրարտուն մենակ ամրոցները չի։ Մենք պետք է պատկերացում կազմենք նաև ամրոցից դուրս ինչ էր կատարվում։ Ոնց որ պատկերացրեք կեսօրվա Հայաստանի մասին 2000 տարի հետո խոսեն, մենք գրավոր աղբյուրներ քիչ ունենանք, վերցրվի ինչ-որ մի հատ օլիգարխի դղյակ, հա, եւ կենտրոնանանք այդ օլիգարխի դղյակի մասին եւ սկսենք պատկերացում կազմել, բայց իրականում այդ դղյակի շուրջ, հա, թաղամասերն են տարածվում եւ մենք պետքա համադրենք, որ հասկանանք ինչպիսի կարգեր են եղել։ Երբ որ դու նայում ես այս արտաքին բնակավայրերը, պատկերը բոլորովին ուրիշ են։ Կարելի ասել այդ ամրոցները, որ կան, իրենք ինչ որտեղ նաև շատ հաճախ անկլավների բնույթ են կրում։